Namaste Bari Luis Շատ ուրախ եմ այստեղ Հնդկաստանում լինելու համար եւ ես շատ եմ մտածել այն մասին թե ինչ եմ սովորել վերջին մասնավորապես 11 տարիների ընթացքում վի օրվա եւ հեշտոցի մենախոսություններով աշխարհով մեկ ճանապարհորդելիս հանդիպելով կանանց եւ աղջիկների հետ։ Կանանց նկատմամբ բռնությունը դա դաթարացնելու նպատակով Այն ինչի մասին ուզում եմ խոսել այսօր։ Մեզանից յուրաքանչյուրի մեջ գոյություն ունեցող այս բջի կամ բջիջների խմբի մասին է, եւ ուզում եմ անանվանել աղջիկ բջիջ, եւ այն թե տղամարդկանց, եւ թե կանանց մեջ է։ Ուզում եմ պատկերացնեք, որ բջիջների այս հատուկ խմբավորումը առանցքային է մեր տեսակների զարգացման եւ մարդկային ցեղի շարունակության համար։ եւ ուզում եմ, որ դուք պատմությունից մի բան պատկերացնեք։ Ազդեցիկ մարդկանց խումբ, որ իր ներդրումն ունի աշխարը սեփականացնելու եւ վերահսկելու մեջ։ Հասկանանք, որ այս հատուկ բջիջների ինկտյումը, այս բջիջների կեղեկումը Վերամեկնաբանությունը արժեքազերկումը ստիպել է մեզ հավատալ այդ բջիջների ցուլությանը դրանց կօրցանումը վերացումն իրականում աղջիկ բջիջը ոչնչացնելու գործնքացի սկիզբն է սա ի միջայլոց հայր իշխանություններ ուզում են պատկերացնել որ աղջիկը մի չի պե հավակական դիտակցության միկրոտիեзерքում Իեվայն շատ կարևոր է հավասարակշռության, իմաստության եւ բոլորի ապագայի համար։ Ուզում եմ պատկերացնեք, որ աղջիկ բջիջը կարեկցանք ցանկ է։ Մասնակցությունն է ուրիշի ապրումներին, ղիրք է ինքնին եւ այն խոցելիությունն է։ Այն բաց լինելն է, այն երանդուն լինելն է, այն բարեկամությունն է, այն հարաբերությունն է, այն ինտուիտիվ է։ Եվ հետո եկեք մտածենք թե ինչպես է կարեկցանքն ազդում իմաստության վրա եւ որ խոցելիությունը մեր ամենամեծ ուժն է Եվ որ զգացումներն ունեն ժառանգած մի դրամաբանություն, որը տանում է արմատական, պատշաճ եւ փրկարար գործողության։ Եվ հետո եկեք հիշենք, որ զորեղները մեզ սովորեցրել են ճիշտ հակառակը, այն, որ ցավակցությունը մթագնում է մտածողությունը, որ խանգարում է քեզ, որ խոցելիությունը թուլություն է, որը պետք է վստայել զգացմունքերին եւ իճ պետք է սրտին մոտ ընդունել եղելությունները։ Վերջին ամենաշատն եմ սիրում։ Կարծում եմ ամբողջ աշխարհը հիմնականում այնպես է դասի արակվել, որ աղջիկ չլինի։ Ինչպես դասի արակել տղաներին։ Ինչ է նշանակում տղա լինել։ Տղա լինել նշանակում է աղջիկ չլինել։ Տղամարդ լինել նշանակում է աղջիկ չլինել։ Կին լինել նշանակում է աղջիկ չլինել։ Ուժեղ լինել նշանակում է աղջիկ չլինել։ Ռեկավար լինել նշանակում է աղջիկ չլինել։ Ես իրոք մտածում եմ, որ աղջիկ լինելն այնքան զորեղ մի բան է, որ մեզ ստիպված ենք եղել վարժեցնել յուրաքանչյուրին, որ այն չլինի։ Եվ ես նաև գուզենայի ասել, այս горծընթացի იროնիան այն է, որ աղջիկան մերժել է, աղջիկը, խափանելը, զգացմունքը խափանելը, զգացմունքը մերժելը մեզ այստեղ է հասցրել։ Այնպես է ստացվում, որ մենք հիմա ապրում ենք մի աշխարհում, որտեղ ամբողջովին անկառավարելի են բռնության ամենածայրահեղ ձևերը։ Ամենասարսափելի աղքատությունը, ցեղասպանությունը, զանգվածային բռնաբարությունները, երկրի ոչնչացումը, եւ որովհետեւ մենք խախանել ենք մեր աղջիկ բջիջները եւ մեր աղջեկականությունը, մենք չենք զգում, թե ինչ է տեղի ունենում։ Ուրեմն, մեզ չեն մեղադրում, որ այդ ամենին համարժեք պատասխան չենք տալիս։ Ուզում եմ մի փոքր խոսել Կոնգոյի դեմոկրատական հանրապետության մասին։ Դա իմ կյանքի շրջադարձային կետն էր։ Վերջին 3 տարիներին ես շատ եմ իղել الكونգոյում։ Կարծում եի, որ ինչեվ այդ կետը շատ բռնություն եմ տեսել աշխարում։ Վերջին 12 տարիներին ես հիմնականում ապրում էի աշխարի այն մասերում, որտեղ շատ էին տեղի ունենում բռնապարություններ, բայց الكونգոի դեմոկրատական հանրապետությունն իր ուժ շրջադարձային կետ եղավ իմ հոգում։ Ես գնացի եւ որոժ ժամանակ անցկացրի ቡկավո կոչվող մի վայրում, ծանցի հիվանդանոցում։ Մի բժշկի հետով, նույնքան մոթեր սրբին, որքան ոչվոք Ու մի հանդիպել եմ իմ կյանքում։ Նրա անունը բժիշկ Դենիս Մակուիջ էր։ Նրանց համար ովքեր չգիտեն, ասեմ, որ Կոնգոյում վերջին 12 տարիներին պատերազմներ ընդանում։ Մի պատերազմ, որ խլեց մոտ 6 միլիոն մարդ ու կյանք։ Ըստ գնահատակների Բեռնաբարվեց 300 000-ից 500 000 կին։ Երբ առաջին շապատներս էի անցկացնում Պանսի Իվանդանոցում, նստել էի կանանց հետ, ովքեր ամեն օր նստում ու շարվում էին իրենց պատմություններն ինձ պատմելու համար։ Նրանց պատմություններն այնքան սարսափելի էին, այնքան այնք շշմեցնող, այնքան արտառոց, որ անկիծ ասած ես ցնցված էի։ Ի եւ, և, և, և դա էր, որ ազդեց ինձ վրա՝ լսել 8-րդ աղջիկների պատմությունները, որոնց ներքին օրգանները օրգան դուրս էին թափել։ Նրանց մեջ զենք, սվիներ ու այլ իրեր էին մտցրել, այնպես որ նրանց մարմիների այն մասերը, որտեղից երեխաներն իրենց բնական կարիքներն էին հոգում, ցակցակված էին լսում էին 80-ամյա կանանց պատմությունները, ովքեր կապված էին եղել շղթաներով, իստղամարթիք խումբ խումբ եկել ու բարբերաբար բռնաբարել են նրանց, եւ այդ բոլորը հանուն տնտեսական շահագործման, որպեսզի գողանան հումքը եւ արևմուտքը կարողանա դիրել այն ու շահույթ ստանալ։ Որքան ցնցված էին։ Բայց պատահեց այն, որ այդ հոգեկան ցնցումը խթանեց ու համարձակություն տվեց ինձ այնպես, ինչպես երբևէ ինձ հետ չէր պատահել։ Այդ ցնցումը Աղջիկ բջից ինք, այդ ինքնաբաց հայտումը սրտիս այդպեսի այդ խոցումն ինչ թույլ տվեցին ավելի համրցակ լինել ավելի քաջ եւ գործնականում ավելի խելացի կան նախ կինում էի ուզում եմ ասել որ այդ ուժերը որոնց մասին խոսում է իրականում կայսրություն կառուցելու նպատակ ունեն ի զգացմունքները խանդարում են կայսրություն կառուցել զգացմունքները խանդարում են երկրի զանգվածային սեփականատիրության երկիրը պեղելու ամեն ինչ ոչնչացնելու Օրինակes հիշում եմ, որ հայրս շատ շատ, շատ դաժ դաժան էր, ինձ ծեցում էր, ծեցելիս նա ասում էր՝ «Մի լացիր, չհամարցակվես լացել», որովհետև ի՞նը լացը ինչ որ կերպ իրեն ցույց էր տալիս իր դաժանությունը։ Եվ նույնիսկ այդ պահին նա չեր իզում, որ իրեն հիշեցնեն այդ մասին։ Իսկ գիտեմ, որ menk համակարքված կերպով ոչնչացրել են աղջիկ բջիջը։ Եվ ուզում եմ ասել, որ ոչնչացրել ենք այն թե տղամարդկանց եւ թեկանած մեջ։ Եվ կարծում եմ, որ ոչ շափով ավելի խիստ են եղել տղամարդկանց մեջ աղջիկ բջիջը ոչնչացնելու հարցում։ Տեսնում եմ, ինչպես են դասի արակվել տղաները։ Եվ դա տեսնում եմ ամբողջ մոլորակով՝ մեկ լինել՝ բինդ, լինել կարծրացած, հեռու մնալ սեփական քնքշությունից, չլացել։ Երբ մի անգամ Կոսովոյում տեսամ մի տղամարդու, որ լացեր լինում, ես գլխին կա որ փամփուշներն իրականում խարացած արտասուք էին որ մենք տղամարդկանց թույլ չենք տալիս ունենալ իրենց աղջիկ ինքնությունը եւ խոցելիությունը կարեկցանքը իրենց սրտերը եւ նրանք դառնում են կոպտացած, վնասակար եւ բուրը եւ ես մտածում եմ մենք տղամարդկանց սովորեցրել ենք լինել ապահով երբ նրանք ապահով են զգացել թե գիտեն ամեն ինչ երբ ոչինչ չգիտեն թե չէ ինչու պիտի լինենք այնտեղ ուր ենք Ձևացնել որ նրանք անկարքապահ չեն, երբ անկարքապահ են։ Եվ ես ձեզ կպատմեմ մի շատ ցաղելի պատմություն։ Երբ այստեղ էի գալիս, ինքնաթիռի միջանցքով ետ ու առաջ էին քայլում, եւ բոլոր տղամարդի առնվազն 10 տղամարդ։ Նստած իրենց փոքրիկ նստարաներում դիտում էին Սիրային ֆիլմեր կանանց համար։ Եվ բոլորը մենակ էին, եւ ես մտածեցի, սա տղամարդկանց գախտնիկյանքն է։ Ինչպե՞ս ասացի, ես ճանապարհորդել եմ շատ երկրներում եւ շատ բան եմ տեսել։ Եթե մենք այսպես ենք վարվում մեր ներսում եղած աղջիկի հետ, ապա ակնհայտ է եւ սարսափելի է մտածել, թե մենք ինչպե՞ս ենք վարվում աղջիկների հետ աշխարում։ Բայց ես միայն ուզում եմ ասել, որ հանդիպել եմ աղջիկների դաշույնի հարվածների վերկերով եւ ծխախոտի հայրոցներով, որոնց հետ վերաբերվում էին բարատյուրին ինչպես մոխրամանների հետ տեսել եմ աղջիկների, որոնց այդ վերաբերվում էին ինչպես աղբամանների։ Տեսել եմ աղջիկների, որոնց ծեծել են իրենց մայրերը, եղբայրները, հայրերը եւ քեռիները։ Տեսել եմ աղջիկների, ովքեր իրենք իրենց ծովամահության են մատնել ամերիկյան հաստատություններում, որเปզին նմանվեն իրենց մտածած իդեալներին տեսել են որ մենք կտրում ենք աղճիկներին կառավարում ենք նրանց եւ անգրագետ պահում նրանց կամ ստիպում ենք նրանց ված զգալ ճափազանց խելացի լինելու համար մենք լրացնում ենք նրանց ստիպում ենք որ նրանք իրենց ված զգան ճափազանց խելացի լինելու համար մենք նրանց ստիպում ենք մեгаվո զգալ խելացի լինելու համար մենք ստիպում ենք նրանց ված ողել իրենց զայնիչեցնել չլինել ճափազանց ակտիվ մենք վաճառում ենք նրանց սپانում ենք ինչպես эмբրիոնների ստրկացնում ենք նրանց բռնաբարում ենք մենք այնքան ենք կանանց զրկել իրենց կյանքի տերը լինելու զգացումից որ փաստացի վերացել ենք նրանց առարկանների եւ ապրանքների աղջիկների վաճառքն ամսած տարածվում է ամբողջ աշխարհում եւ շատ տեղերում նրանք ավելի քիչ arj ենքան այծերն ու կովերը բայց նաև ուզում եմ ասել այն փաստի մասին, որ եթե մոլորակի վրա ամեն 8 մարտուց 1-ը 10-ից 24 տարեկան աղջիկ է, ապա նրանք են իրոք զարգացող աշխարի բանալին, նայվ ամբողջ աշխարի ու մարդկության ապագայի բանալին։ Ու եթե աղջիկները խնդիրներ ունեն, նրանից է, որ հանդիպում են համակարքված պատնեշների, որոնք նրանց պահում են այնտեղ, որտեղ հասարակությունն է ուզում որ նրանք լինեն։ Ներառյալ բուժողություն, կրթության, առողջ ծննդի, աշխատանքի մատչելիության ապակասը։ Տնային տնտեսության ամբողջ բերը սովորաբար աղճիկների եւ փոքրիկների սերին է եւ հաստատ է, որ նրանք երբեք չեն հախտահարի այս պատնեշները։ Ոստահեմ, որ աղջիկների վիճակը որոշելու են մեր մեջ ապրող աղջիկն ու աշխարում ապրող աղջիկները։ Որոշելու են մարդկային տեսակը, կփրկվի թե ոչ։ Իվ աղջիկների հետ խոսելուց հետո ես մի դիրք եմ գրել։ Ես զգացմունքային էակ եմ, աղջիկների գաղտնի կյանքն աշխարում, որը եւ առաջարկում եմ ձեզ։ Ես աղջիկների հետ զրուցել եմ մի հինգ տարի եւ տեսածս բաներից մեկը ճշմարիտ է, ամենուր եք դա այն փաստն է որ աղճիկներին պարտադրվել է գոհացնել բառը աղճիկներին վարժեցրել են գոհացնել ես ուզում եմ փոխել այդ բայը ես ուզում եմ որ բոլորըս փոխենք այդ բայը ես ուզում եմ որ այդ բայը լինի կրտել կամ ակտիվացնել կամ ներգրավել կամ դիմադրել մարտահրավերներ դնել կամ ստեղծել եթե մենք աղջիկներին սովորեցնենք փոխել բայը մենք իրականում կպնդացնենք մեր մեջ գտնվող աղջկան եւ նրանց մեջ գտնվող աղջկան Եվ հիմա պետք է ձեզ մի քանի պատմություն պատմեմ աղջիկների մասին, որոնց հանդիպել եմ աշխարով մեկ, ովքեր իրենց մեջ ակտիվացրել են աղջկանստանձնել են, աղջիկ լինել հակառակ իրենց շրջապատի բոլոր հանգամանքներին։ Նիդերլանդներում օրինակ ճանաչում եմ 14-ամյա մի աղջիկա, ով պահանջում է, որ իր ավունկ ունենա ինքնուրույն շրջել ամբողջ աշխարով։ Կամի դրահաս աղջիկը վերջերս 안դրադարձել է, որ դեմքի աչք կողմում 56 աստիճ դաջելու կարիք ունի։ Մի աղջիկ Ջուլիա Բաթերֆլայ Հիլը 1 տարի ապրեց ծառի մեջ, որովհետև ուզում էր ապշտանել կաղինները։ 14 տարի առաջ Աфghanistan-ում ես հանդիպեցի մի աղջիկա եւ որթեգրեցի նրան, որովհետև նրա մայրը Աղջիկան մայրը հեղափոխական էր եւ այս աղջիկը 17 տարեկանում Բուրկա էր հագնում եւ Բուրկայի տակ թաքնված տեսախցիկով ֆաստագրում կանանց հանդեպ դաշանությունները մարզադաշտերում եւ այդ նկարահանումը սեպտեմբերի 11-ի հայտնությունից հետո տարածվեց ամբողջ աշխարհում ցույց տալու համար թե ինչ էր տեղի ունենում Աֆղանistanում Ես ուզում եմ խոսել Rachel Cory-ի մասին, ով դերահաս էր։ Երբ կանգնեց իսրայելական տանկի առաջ ու ասաց. «Վերջ տվեք գրավմանը» և նա գիտեր, որ կարող էր կյանքով հاطուցել։ Նրան սպանեցին հrazenային կրակոցներով և տանկն անցավ նրա վրայով։ Եվ ուզում եմ խոսել Միա Ղչկա մասին, ում վերջերս հանդիպեցի Բուկավուում, ով հղիացել էր Բրնաբարության հետ évank-ով։ Նա ագրկել էր եր իր եր երեխային։ Հարցրի Արթյուկ սիրում է իր երեխային եւ նա նայեց երեխայի աչքերին ու ասաց. «Իհարկե սիրում եմ երեխային, ինչպե՞ս կարող եմ չսիրել երեխային»։ Սա իմ երեխանն է եւ լի է սիրով։ Իրավիճակները հաղթահարելու եւ առած շարժվելու աղջիկների կարողությունը շշմեցնող է։ Կենիայում ես վերջերս հանդիպեցի Դորկաս Անունով մի աղջկա։ Dorcas-ը 15 տարեկան է եւ պարապել էր ինքնապաշտպանվելու համար։ Մի քանի ամիս առաջ նրան փողոցից առևանգել էր 3 տղամարդ՝ դրել էին մեքենան։ Ինքնապաշտպանվելով աղջիկը բռնել է նրանց կոկորտներից, հարվածել աչկերին։ Ազատվել ու դուրս է եկել մեքենայից։ Քենիայում օգոստոսին ես աիցելեցի Վ. Օրվա աղջիկների անվտանգության տունը, որը ծացեցին 7 տարի առաջ Ագնես Պարեյո անունով մի զարմանալի կնոջ հետ։ Ագնեսին փոքր ժամանակ խոշտանգել էին նրա կանացի օրգանները հաշմված էին եւ նա ինչպես շատ այլ կանայք այս աշխարում որոշեց որ այն ինչ արվել է իր հետ չպետք է ապարտադրվի ուրիշ կանանց եւ աղջիկների տարիներ շարունակ ագնեսը քայլում էր Ռիֆթի հովտում վա աղջիկներին սովորեցուն մեր թե ինչպես է առողջ է շտոցը եւ ինչպիսին է հաշմվածը եւ այդ ժամանակ նա phրկեց շատ աղջիկների եւ երբ հանդիպեցինք նրանց հարցրինք թե ինչ կարող ենք անել նրա համար եւ նա ասաց դե եթե ինձ համար մի ջիպճ արեիք ես կկարողանայի ավելի արագ շրջագայել եւ մենք նրա համար մի ջիպճ արեցինք նա phրկեց 4500 աղջկա եւ հետո մենք հարցրինք նրան Love, el inchi karik unes? Yev na hasats, de hima yes tan karik unem. Aitpes 7 tari arach Agnesa karutsets arachin vi or anvtangutyan tunn narokum, Kenyayum, Masayinneri hogataratskum. Yev da tunner, vor tegh aghchiknere karogeyn phaktnel u apastanel. Nran karogeyn phirkel irents serakan organneri tsliqnere, dranq chein katrum. Aghchiknere karogeyn dprots gnal. Եվ այն տարիներին, երբ Ագնեսն այդ տունն ուներ, նա փոխեց իր վիճակն այնտեղ։ Նա բարոցիորեն դարձել էր քաղաքապետի տեղակալը։ Նա փոխել էր կանոնները։ Ամբողջ համայնքը հետաքրքրվում էր թե ինչով են ազባգվում։ Երբ այնտեղ էինք ՆԱՏՆ-ից փախած աղջիկերին հաշտեցնում էին նրանց ընտանիքների հետ։ Մի աղջիկ կար, Ժակլին Անունով։ Ժակլինը 14 տարեկան էր եւ իր ծասայինտանիքում էր, իսկ Քենիայում երաշտեր։ Կովերը սատկում էին, իսկ կովերն ամենաարժեքավոր սեփականությունն են։ Եվ Ժակլինը լսել էր, թե ինչպես էր իր հայրը խոսում մի ծեր մարդու հետ, որ պատրաստ էր վճարել իրեն կովերի դիմաց։ Եվ Ժակլինը գիտեր, որ դա նշանակում էր, թե ինքը պիտի հաշվվեր։ Գիտեր, որ դպրոց չի գնալու։ Նա գիտեր, որ դա նշանակում էր ինքնապապակա չունենալու։ Նա գիտեր, որ ստիպված էր ամուսնանալ այդ ծեր մարդու հետ։ Իսկ ինքը 14 տարեկան էր։ Եվ մի օր նա լսեց անվտանգության տան մասին։ Նա հերացավ հայերական տնից ու հայելեց 2 օր։ 2 օր mass-այինների տարածքում։ Նա քնում էր շնագայլերի հետ։ Նա թակնվում էր 기շերները նա պատկերացնում էր թե հայրը սpanում է իրեն եւ պատկերացնում էր թե ինչպես է մայր Ագնեսը ողջունում իրեն այն հույսով որ ինքն էլ կողջունի Ագնեսին երբ հասնի նրա տուն եւ երբ նա հասավ այդ տունը նրան ողջունեցին Ագնեսը ընդունեց նրան Ագնեսը սիրեց նրան եւ Ագնեսը աջակցեց նրան մեկ տարի շարունակ նա գնաց դպրոց եւ իր ձայնը գտավ նա գտավ իր, իր ինքնությունը եւ նա գտավ իր սիրտը Ապա եկավ ժամանակը, որ նա վերադառնա իր հոր մոտ խոսելու հաշտեցման մասին մեկ տարի հետո։ Ինչ բախտ վիճակվեց լինել այդ խրճիթում, երբ նա հաշտվեց ու միավորվեց իր հոր հետ։ Երբ մտանք խրճիթ, այնտեղ էին նրա հայրը եւ հոր չորս կանայք եւ աղջիկա քույրերը, ովքեր նոր էին վերադարձել, քանի որ նրանք էին փախել Ժակլինից հետո։ Նրա մայրը ծեծվել էր քույրերի հետ միասին իրեն հոր առաջ պաշտպանելու համար։ Երբ նրա հայրը տեսավ, թե ով է դարձել աղջիկը, թաթաթվեց նրան ու սկսեց արտասվել։ Նա ասաց. «Դու գեղեցիկ ես։ Դու դարձել ես շքեղ միքին։ Մենք չենք վնասի քեզ։ Եվ ես, ես հենց հիմա ու այստեղ քեզ խոստանում եմ, որ չենք հաշմի, ոչ քեզ, ոչ էլ քույրերից»։ Իսկ Ջակլինն ասաց որը Դու ուզում եիր վաճառել ինձ 4 կովի, 1 հորթի ու մի քանի ծածկոցների համար, բայց խոստանում եմ քեզ, որ կրթություն կստանամ ու միշտ հոգ կտանեմ քո մասին, եւ կվերադառնամ ու քեզ համար մի տուն կսարքեմ։ Ես կլինեմ քեզ մոտ քո բնացial կյանքի ընդացքում։ Ինձ համար դա է աղջիկների իշխանությունը, եւ դա է վերապոխման ուժը։ Ես ուզում եմ ավարտել այսօր, իմ գրքից մի մաս ընթերցելով։ Եվ ուզում եմ այս 3 կոդը անել յուրաքանչյուրիս մեջ ապրող աղջիկա համար։ Եվ ես ուզում եմ դա անել սունիթայի համար։ Անում եմ այն աղջիկների համար, որոնց մասին խոսում էր սունիթան 3, այն աղջիկների, ովքեր փրկվում են, ովքեր կարող են դառնալ այլ մարդ։ Մայտեսիր օգուզում եմ դա անել այստեղ ներկա յուրախանչյուր անատիի համար արժեվորել աղջիկան մեր մեջ արժեվորել այն masse, որը լալիս է արժեվորել զգացմունքային masse արժեվորել խոցելի masse հասկանալ ահա թե որտեղ է ապագան գրքի այս masse կոչվում է ես զգացմունքային էակ ե եւ դա պատահեց որովհետեւ ես հանդիպեցի մի աղջկա ուածում լոս անջելեսում Ես հարցրի աղջիկներին թե արդյոք նրանց դուր է գալիս լինել աղջիկ։ Եվ բոլորը պատասխանեցին միանուամ՝ ոչ, ես ատում եմ, որ աղջիկ եմ, տանել չեմ կարողանում, ամեն ինչ իղբայներիս է հասնում։ Իսկ այդ աղջիկը parzapis նստեց ու ասաց. Ես սիրում եմ աղջիկ լինել։ Ես զգացմունքային եյակ եմ։ Զան նրա համար է։ Ես սիրում եմ լինել աղջիկ։ Ես կարող եմ ցղալ, թե ինչ է զգում դու նախքան քո զգալը։ Ես զգացմունքային եյակ եմ։ Պատկերացումներս չեն ձևավորվում որպես բանական տտեսություններ կամ խտածված գաղափարներ։ Դրանք բաբախում են օրգաններից մեջ, ոթքերից մեջ եւ այրում են ականջներս։ Օ՜, ես գիտեմ թե երբ է γκεրուհիդ կեսանից խորապես վիրավորված, թե եւ ծույց է տալիս, որ կես տալիս է ուզածը։ Ես գիտեմ թե երբ է փոթորիկը մոտենում։ Ես կարող եմ զգալ օթի անտեսանելի տատանումները։ Ես կարող եմ ասել ձեզ, որ նա իթ չի զանգահարի։ Դամիալի քե որ ես սկիզվում եմ ես զգացմունքային եակեմ ես սիրում եմ որ ամեն ինչ թեթև չեմ տանու ամեն ինչ խոր նշանակություն ունի ինձ համար փողոցում քայլելու զձևը այն թե ինչպես է մայրիկս արթնացնում ինձ այն որ ինձ համար անտանելի է երբ պարտվում եմ այն թե ինչպես եմ լսում ված լուրերը ես զգացմունքային եակեմ ես կապված եմ ամեն ինչի ու ամեն մեկի հետ ես ծնվել եմ այդտպիսին Դուք չեք ասում, որ բացասական բոլոր բաները միայն դերահասներին են բնորոշ, կամ միայն այն պատճառով են, որ ես աղջիկ եմ։ Այս զգացմունքները ինձ ավելի լավն են դառնում։ Դրանք ինձ ներկայ են դառնում, դրանք ինձ պատրաստ են դառնում, դրանք ինձ ուժեղ են դառնում։ Ես զգացմունքային եակ եմ, կա իմանալու հատուկ մի կեր։ Դա նման է նրան, որ տարեցքինը մի բան է մորանուն։ Ես ուրախանում եմ, որ այն դեռևս իմ մեջ է։ Օ՜, ես գիտեմ, թե երբ են կոկոսներն ընկնելու։ Ես գիտեմ, որ մենք երկիրը շատ հեռու ենք տարել։ Գիտեմ, որ հայրս չի վերադառնալու, եւ որ ոչ ոք պատրաստ չէ կրակի համար։ Գիտեմ, որ շրթներ կն ավելին է, քան շոու, եւ տղաները չափազանց ապահով են, եւ որ այսպես կոչված ահաբեկիչները շինվում են, ոչ թե ծնվում։ Ես գիտեմ, որ 1 համբույրը կարող է վերացնել որոշում կայացնելու ամբողջ կարողությունը։ Եր գիտեք ի՞նչ, դա երբեմն պետք է։ Սա ծայրահեղություն չէ, դա աղջիկան բնորոշ մի բան է, եւ այդ պիսին կլինենք բոլորս, եթե մեր ներսի մեծ դուրը բացվեր։ Ի՞նչ ասա ինձ, որ չլացեմ, որ հังստանամ, որ չլինեմ այսքան ծայրահեղ, որ լինեմ բանական։ Ես զգացմունքային եյակ եմ։ Ահա թե ինչպես է երկիրը ստեղծված։ Թե ինչպես է քամին շարունակում փոշոտել։ Դուք չեք կարող Ատլանդիանով Կյանոսին ցելադրել, թե ինչպես պահի իրեն։ Ես զգացմունքային եակեմ։ Ինչու եք ուզում փակել բերանս կամ անջատել ինձ։ Ես ձեր մնացող իշողությունն եմ։ Ես ձեզ կարող եմ յետ տանել։ Ոչինչ չի տարալուծվել, ոչինչ չի արտահոսել։ Ես սիրում եմ։ Լսեք ինձ։ Ես սիրում եմ, որ կարող եմ զգալ ձեր զգացմունքները։ Նույնիսկ եթե դրան կանգնեցնեն կյանքս, նույնիսկ եթե դրան կոտրեն սիրտս, նույնիսկ եթե դրան ինձ շեղեն հետքից, դրանից պատասխանատու են դառձն ու ես զգացմունքային, ես զգացմունքային, անպայմանական նվիրված եյակեմ, եւ լսում եք, ես սիրում եմ, ես սիրում եմ, սիրում եմ աղջիկ լինել։ Կարող եք ինձ այդ կրկնել։ Ես սիրում եմ, ես սիրում եմ, սիրում եմ աղջիկ լինել։ Շնորհակալ եմ։